1992 թվականի օգոստոսը հայկական բանակի կազմավորման վճռորոշ փուլերից է։ Ի պատասխան Ադրբեջանում հայտարարված լայնածավալ զորահավաքի եւ ռազմաճակատի գիծը ճեղքելու հակառակորդի ամենօրյա ջանքերի Լեռնային Ղարաբաղում նախ օգոստոսի 12-ին հայտարարվում է ռազմական դրություն, ապա 18-ից մինչեւ 45 տարեկան տղամարդկանց զորահավաք։ Մոբիլիզացվում են նաեւ Հայաստանում գտնվող ինքնապաշտպանական ջոկատները։ Օգոստոսի 15-ին Արցախում ստեղծվում է Պաշտպանության պետական կոմիտեն եւ գործադիր եւ մասամբ օրենսդիր իշխանությամբ։ Իրականացվում է զինված ուժերի կառուցվածքային վերակազմավորում, ինքնապաշտպանության անջատ-անջատ եւ ինքնավար գործող ջոկատները միավորվում են միասնական հրամանատարության ներքո։ Ինչի կարիք ունես, ինչ չես ստացել։ Ինչ չես ստացել։ Գնաք այն երկողին։ Հա, Տուրգին։ Առանց։ Սիմոնյան Կոլյա։ Բոլոն ամեն ինչը ստացել է, չէ՞։ Ստացել, ամեն ինչ ստացել է։ Ռազմաճակատի տարբեր հատվածներում դաժան մարտեր են ծավալվում։ Միաժամանակ շարունակվում են ադրբեջանական օդուժի բարձակումները Արցախյան բնակավայրերի վրա։ Օգոստոսի 18-ին Ստեփանակերտի վրա նետվում են գնդիկավոր ռումբեր, որոնց կիրառումը քաղաքացիական բնակչության դեմ արգելված է միջազգային իրավունքով։ Հաջորդ օրերին ռմբակոծվում են նաև Մարտակերտի, Մարտունու և Ասկերանի շրջանների գյուղերը։ Զորյան ունեք, Զորյանը ուշադիր։ Կամո գրակի, կամո բարձրա գրակի։ Կամո ճիշտարա, նշաբրնի, նշաբրնի, շուտարա, բարձրա։ Գրակեք, տղեր, գրակեք։ 1992 թվականի օգոստոսից սկսվում են առավել կազմակերպված գործել պարտիզանական ջոկատները, հատկապես Շահումյանի շրջանում։ Պարզ է դառնում, որ կազմակերպչական աշխատանքի եւ լրացուցիչ ռեսուրսների դեպքում դիվերսիոն հարձակումներից բացի հնարավոր կլինի իրականացնել նաեւ ազատագրական գործողություններ։ Ամռան վերջին թեժի ռազմաճակատի Մարտակերտի ուղությունը օգոստոսի 26-ին հակառակորդին մեծ կորուստների գնով հաջողվում է գրավել ռազմավարական կարևոր նշանակություն ունեցող Մարտակերտ-Քելբաջար ավտոմայրուղին։ Մարտակերտի ուղության վրա գործող Սակավաթիվ Ղարաբաղյան ուժերը հայտնվում են ծանր վիճակում։ Զորքերի ամրացման նպատակով ռազմաճակատի այդ հատվածում կատարվում է ուժերի վերախմբավորում։ Վերախմբավորման շնորհիվ Արցախի պաշտպանության բանակին հաջողվում է սեպտեմբերի սկզբին կասեցնել հակառակորդի առաջխաղացումը, իսկ Ասկերանի ուղությամբ անցնել հակահարձակման և ազատագրել այդ շրջանի մի շարք գյուղեր։ Գևոր Կեմինտերյան, Սուրանկյուն։